իմացել երբեք Արցախի ժողովուրդը կարող է իրեն իրավունք վերապահել այլևս այդպես դիմել ասել Հայաստանի Հանրապետության մարզվելը Եվ ուստակ կարելի է դա պատասխան տալ, ասել, որ մի անհատ է, որ արտահայտում է մարզրայինս առաջ, ես հիշում եմ իրավունք թերթն էր մի ժամանակ կար, որ մարզ էր կոչում, դեմ չէր, դեմ էր, մի երկար ժամանակ այդպես, այդպիսի պիլույթ էր բան է, ժամանակը հատված է, շատերն են ասել, բայց լսել այդպիսի արտահայտություն և նկատողություն չանել. Այնել այնպիսի անց, ինչպիսի Նիկոլ Փաշինյանն է, որ անզուսպ է իր հակա այսպես դիտողությունները անելու մեջ եղ այլն, դա հրապարակավ պետք էր նրան նկատողություն աներ, լրեցներ. Ես պարոն Սարգսյանի ուրեմն որոշ գնահատականներին համաձայն չեմ, մասնավորաբար ուրեմն նախագահ Արմեն Սարգսյանի, որը ճիշտ է դպթողնում այն տպավորով վախեցած մարդու կերպարի մեջ է մտել, բայց վախենալու բաներ են կատարվում, դա էլ է պետք է ընդունենք։ Ես պատահական սրանից առաջ ասել եմ, մի 4-5 ամիս առաջ, այո, թիրախը պետք է լինի սահմանադրական դատարանը, որովհետև, եթե կարդակ սահմանադրական դատարանի ուրեմն իրավասություններն ու լիազորությունների սահմանադրության մեջ, 12 իրավասություններ ունի բլոկներով, նրանք ահրելի ուժ են, ահրելի, և եթե որևից է մեկը, այս պարագայում Վարչապետ Փաշինյանը ուզենա ուրեմն փոփոխություններ անել, ընդհուպ Հանրապետության նախագահին հրաժարեցնել տալ, ուրեմն չի կարող առանց այդ սահմանադրության, սահմանադրական դատարանի հավանաբանություն։ Խնդրում եմ կարդալ մեր սահմանադրության մեջ 12 այդ կետերը, բավական մեծ իսկապես լիազորություններ, իրավասություններ են, որոք վերապահված են դրան։ Եվ այդպիսի ուժ մենք այս կան ժամանակ տեսնում ենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը անընդհատ հարձակում է գործում, այսպես թիրախավորում է հատկապես ուժեղ կարույցներին, որովհետև դրա մեջ տեսնում է իր ներկա և պոտենցիալ հակարակորդներին, հակակշրողներին և այն և այն։ Եվ նա ամեն գնով ստերևքցին աշխատում է և որպեսի նպատակ ունի ընպայման և ուրեմն Հանրապետության նախագահի նկատմամբ որոշ ծրագրեր ունի, երկրորդը հերթը կարող է գա սահմանադրական դատարանից հետո արդարև հենց մեր ասպարեզին, որևէտև հիմա ուրիշ որևէ բան չկա ենտեղ, մամուլի, օրգանների, տպագիր, հերուստա և այն և այլ, սրանց մի մասը անվերահսկելի է իրա համար իր դեսակետից և այլ խոսքով շարունակվում է այն ինչ, որ մենք կոչում ենք ուրեմն ոչ մի են վրեժ խնդրական, այդ չեզոքացնելու, եղածը չեզոքացնելու, իր համար վնասած է ձելու մի ամբող շարկ շղտա, որը տեղ-տեղ, եթե գրաֆիկի վերացենք, այսպես պորտկումներով իշնում և այս առումով իսկապես, որ օգտագործվում են նաև չասեմ ամբոխային տրամատություններ, նաև ժողովրդն է օգտագործվում այս իմաստով, կան դրա մի հատվածը, ինչպես ասենք Լոս Անջելոսի, ես բախտաբար չեմ լսել իր ասուլիսը և ծանոտ չեմ կարող ստայտում, բայց նայեցի ես իր հրապարակային ելույթը, շատ ամբոխավարական էր, ինչ-որ տեղ գրական երեկո էր հիշեցնում, Պարուսևակ իր ապահիր, այսպես ասած, ոտանավորը ես բանաստեղություն չէի կարող կոչել, դա ոտանավորը և այլն։ Գիտեք ես տեղ մի ընդհանուր բանի եմ ես ուզում անդադարնալ, Հայաստանում Միացյալ Նահանգներ ասելով հասկանում են լոս,
Լոս։ Դրա համար չէ, մարդկանց մեծ մասը, ուրեմն լոսի նկատմամբ ունի։ Նաև պետական շրջանակները, նախորդները, դուք հիշում եք բոլոր տելեմարաթոնները, որ անցկացվում էին Լոս Անջելեսում։ Հազար անգամ ասել եմ, ես գրել եմ այդ մասին, որ փոխեք տեղը, եթե անպայման ամերիկան եք ընտրու, ամերիկայի արևելյան ափը 170 տարվա ավանդույթ ունի բարեգործությամբ զբաղվելու։ Մեր ցեղասպանությունից առաջ, մեր գաղութներին, մեր երկրի ժողովրդին Խարբերցին գնացել է, Խարբերտն է զարգացրել, Չնգուշեցին գնացել է, այսպիսի ամբողջ ժողովուրդ է, և դա գալիս է նաև այն բանից, որ արևելյան ապա, այսինքն Նյու Յորք, Նյու Ջերսից սկսած մինչև Դետրոյթ, Ֆիլադելֆիայով անցնելով կամ Բոստոնով, այս ամբողջ գաղութները մեր գաղտոջախները եղել են նվիրատու, որովհետև այդտեղի ժողովուրդը ամերիկացի նույնպես նույն օգնելու պատրաստ ժողովուրդ է, ոչ Կալիֆոռնիան։ Կալիֆոռնիայից կարելի է վերցնել միայն Ֆրեզնոն, հայկական իմաստով էլ գյուղացի մարդիկ են եղել և օգնել են իրենց երկրին։ Ուրեմն այս չափազանցված մոտեցումը դեպի Կալիֆոռնիա, դեպի Լոս, նշանակում է, այն թույր պատկերացումն է տալիս, որ հայության ուժեղ կողմն է, թերևս թվականագով, այո, բայց Մոսկվայում ես վստահ եմ ավելի շատ հայ կա, քան թե ասենք Գլենդելում, եւ Գլենդելը 40,000 է, մոտի մյուս բաներն էլ վերցրած, պետք է 100,000-ից չանցնի 150,000, դրանց մեծ մասը, ամենաակտիվ մասն էլ բնականաբար Հայաստանից գնացածներն են, լկածներն են Հայաստանը։ Եվ տեսեք, 40-45 տարի, 50 տարի մոտավորապես Հայաստանից արտագաղթել են հիմնականում դեպի Լոս Անջելեսի շրջան, Կալիֆոռնիա, դեռ համայնք չեն ստեղծել։ Սա իրականություն է, նշանավոր Հայաստանից գնացած նշանավոր արևելահայեր, Հայաստանը հայեր Կալիֆոռնիայում կամ այլուր, մենք չենք ճանաչում, չկան այդպիսի։ Եվ ես մի սերունդ պետք է անցնի, որպեսի նրանք կարողանան ուրեմն դրսևորել իրենց, և այնտեղ գոյություն չունի հսկայական գումար, մեծ հարուստներ անշուշտ ունենք, միլիոնատերներ ունենք և այլն, բայց այնտեղի չի կարելի ինչ-որ Հայաստանի տնտեսական զարգացման համար հույսեր կապել, երբևից է, չի ներպիսի բան։ Եվ սա Ամերիկա է, որը ունի իր համապատասխան խստագույն ռեժիմները, ինչ վերաբերում է արտաքին ներդրումների ասպարեզում, եթե դու վերևում չունենաս այդ համաձայնությունը, բոլորը դիտ, ինչպես Ռուսաստանի պարագայում է, եթե Ռուսաստանի իշխանությունները բարյացական չվերաբերվեն, ոչ մի մեծահարուստ հայ, ինչքան էլ որ հայրենասիրությամբ, մեր տնտեսություն զարգացնելու գործին ոչ մի բան չի անի, որովհետև ֆինանսները ամենավախկոտ բաներն են, մարդիկ վախենում են իրենց ֆինանսները տեղաշարժել, բարերարություն կան են, նվիրատվություն կան են, իսկ Լոս Անջելեսի նվիրատուները, որոնց անունով առաջին օրվանից, դրանք չեն կարող, մեծ մասը չի կարող անել ոչ մի բան, նրանք իրենք վելֆերի վրա նստած կառավարության նպաստներով ապրող ժողովուրդ է մեծ մասան, և մի տուն է նստացել, մի $800, $1000 նպաստներ ստանում, դրա չեն կարող, $20 կան են, այո, բայց մեծ փողերի մասին չենք կարող խոսել։ Հիմա սա, սակայն այդ ամբողջը, բացի այդ ես ասեմ, համայնք չի դեռ եղել, որովհետև համայնքը, մենք ոչ միայն մենք, նաև հրեաները այդպես են և ուրիշ ազգեր, մենք էլ, որ համայնքը կառուցում է եկեղեցու, դպրոցի, համայնքային կառույցների, քաղաքական, բարեգործական, բարեսիրական, համայնքապահ և մամուլի վրա է կառուցվում, և Լոս Անջելեսում նոր բան տեղի չի ունեցել 40 տարուց այս կողմ, նոր ինչ-որ Հայաստանից գնացածները ոչինչ չեն ստեղծել։ Ուզում եմ ասել, որ այդ միֆը, որ կա, այո, Լոս Անջելեսի մեզ հետ է, դա
Շատ հասկանալի է համաձայնը պարոն Զագուլյան, չենք կարող մեղադրել այդ մարդկանց։ Նրանք նյուս հայտարարության, հա, եւ պետք է որ իրենք դիմավորեին եւ խանդավառությամբ, ինչպես դիմավորում են շատ-շատերի, շատ-շատերի։ Եվ այս պարագայում հատկապես, որովհետեւ նորություն է, պետք է տեսնեն։ Եվ չգիտեմ նրանց վաղը միշտ կարելի է ընդդեմ իսկական դիմավորությունների մասին տեղեկությունները ստանալ եւ հաղորդել։ Ես ինչ կարի լավ դիտան է, ինչ որ նրանց նպաստում է խթան է դառնում, բայց դա Հայաստանի տնտեսական զարգացման համար խթան չի կարող դառնալ։